Տիկին Պալյան ընդդիմությունը պնդում է, որ իշխանությունը չի կարողանում երկրում անվտանգային համակարգն ապահովել եւ ամենուր տեղի են ունենում միջադեպեր, հատկապես Գորիս կապան ճանապարհահատվածի վերաբերյալ, երբ նաեւ ականատես եղանք եւ հայտնի դարձավ, որ երկու անձինք, ինչպես ԱԱԾ-ն նշեց, շեղվել էին ճանապարհից։ Դուք ինչ կարող եք այս մասով ասել, ձեր իշխանությունը այս շրջանում արտահերտ ընտրությունից հետո իզորու կլինի ապահովել այն անվտանգությունը, որը հանրային պահանջն է։ Մերի ջան, ես վստահեցնում եմ ձեզ, ինչպես իմ մնացած բոլոր հարցազրույցներին, որ ներկայիս իշխանությունները ամենօրյա ռեժիմով աշխատում են ամեն ինչ անել երկրում ստեղծված իրավիճակը կայունացնելու, այդ թվում անվտանգային բոլոր հարցերը լուծելու համար։ Իսկ թե մեր ընդդիմության գործընկերները, ընդդիմադիր գործընկերները ինչ նպատակով են անընդհատ շեշտում, որ իշխանությունները չեն զբաղվում այս կամ այն հարցով, մասնավորապես անվտանգության հարցով, ես չեմ կարող ասել, դա երևի իրենք ինչ-որ հետաքրքիր վերնագրերով մամուլում հայտնվելու փորձեր են անում կամ ուզում են ինչ-որ դիվիդենդներ շահել, բայց ես նորից ու նորից վստահեցնում եմ, ամենօրյա ռեժիմով արվում է ամեն բան իշխանության կողմից, որպեսզի երկրի վիճակը կայունանա և ձեր նշած անվտանգության հարցերը օր առաջ լուծվեն։ Նշվում է նաև ընդդիմության կողմից, որ ձեր իշխանությունը ուներ օրինակ տրամադրություն իրականացնելու, ինչպես վարչապետներ ասում գունագեղ միջոցառում, բայց Արցախին վերաբերող, ընդհանուր առմամբ Հայաստանի վերաբերող կարևոր հարցերում կարծես կաղում է իշխանությունը, և հատկապես Նիկոլ Փաշինյանն է նկատի առնվում, ինչ կասեք այս մասով։ Նախ նշեմ, որ այդ գունագեղ չակերտավոր, հա, գունագեղ միջոցառման մասին շատ խոսվեց, բայց բոլորս հանրությունը առաջին հերթին տեսավ եւ հասկացավ, թե ինչի մասին էր խոսքը, ու վստահ եմ դուք էլ թե սոցիալական ցանցերում, թե քաղաքացիների հետ շփման ժամանակ հստակ իմացած եւ կարծիքները լսած կլինեք, որ իսկապես տպավորիչ եւ տեղին կազմակերպված միջոցառում էր, ու այո, մեր հայորդիները ընկան, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը շարունակի ապրել, եւ ես կարծում եմ, որ այո, 30-ամյակը Հայաստանի Հանրապետության անկախության պիտի նշվեր եւ նշվեց շատ ճիշտ ու գեղեցիկ տպավորիչ ձևով։ Բայց չէ կարծում, որ հենց խնդիրը եկավ վարչապետից, երբ նա նշեց կառավարության իստում լինելու է գունագեղ մասշտաբային միջոցառում, եւ միայն դրանից հետո սկսեցին նաեւ ծնողները զովասների քննադատել, որ ինչ գունագեղ միջոցառման մասին է խոսք, այսինքն այդ խոսքերից սկսվեց։ Բայց վարչապետը ազգային ժողովում այդ հայտարարությունից հետո բացատրեց, թե ինչի մասին է խոսքը, եւ իսկապես մենք նորից ենք կրկնում, ստացանք շատ համահունչ ու տեղին կազմակերպված միջոցառում, որից իսկապես հանրությունը, ես ձեզ ավելին ասեմ, իմ շրջապատում կային նաև զոհված զինվորների հարազատներ, ընտանիքներ, որոնք ամենայն անկեղծությամբ կոնկրետ իմ շրջապատում եղած մարդիկ շատ տպավորված էին եւ ավելին հուզմունքով էին խոսում այդ միջոցառման մասին։ Տիկին Պալյան, ընդհանուր առմամբ ընդդիմադիրները երբ քննարկում են եւ քննադատության են ենթարկում ձեր իշխանության այս կամ այն քայլը եւ վարչապետի քայլերը, այսպես կարմիր թելով անցնում է այն գաղափարը, որ իրենք ըստ էության կարծես թե կասկածի տակ են դնում նաեւ վարչապետի հայրենասիրությունը եւ երկրի նիշահ երկրի գործելու այդ քաղաքականությունը, ինչ կասեք այս մասով։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիր գործիչները, ընդդիմադիր քաղաքական ուժերը չէ, որ պիտի խոսեն վարչապետի հայրենասիրության մասին։ Հունիսի 20-ին կայացած ընտրությունները, դա մեծ քննություն էր մեզ համար, մեր քաղաքական ուժի համար, գործող իշխանությունների համար, ու մենք այդ քննությունը գիտեք թե ինչ ձևով ստացանք, ինչ ձևով անցանք, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ լավ գիտի Նիկոլ Փաշինյանի հայրենասիրության մասին, եւ նորից եմ կրկնում, ընդդիմադիր գործիչները չէ, որ պիտի խոսեն այդ մասին։ Բայց տարբեր պատգամավորներ պնդում են, որ ձեր իշխանությունն էլ հիմա հունիսի 20-ից հետո կարծես այսպես դրոշակ է դարձրել այն, որ ստացել են ժողովրդի կողմից քվե, եւ ասում են, իրենք ուզում են դրանով ասել, որ ինչ կուզենք կանեն, քանի որ հանրությունից ստացել են բավական ծանրակշիռ քվե։ Դուք սրա մեջ չեք տեսնում ճշմարտություն։ Ոչ, իհարկե չեմ տեսնում, այո, հանրությունից ստացել ենք բավականին ծանրակշիռ քվե, ու մենք պարտավոր ենք այդ հանրությանը հանրության առջև կատարել մեր տված խոստումները, եւ մենք ամեն ինչ անում ենք ամենօրյա աշխատանքային ռեժիմով, որպեսզի կարողանանք եւ վստահ եմ կարողանալու ենք կատարել մեր տված բոլոր խոստումները։ Եթե դա չստացվի, ինչպես է վարվելու իշխանությունը։
Ես չեմ ուզում մտածել ոչ չի ստացվելու, որովհետև վստահում եմ իմ քաղաքական թիմին, վստահում եմ ներկայիս իշխանություններին եւ գիտեմ ինչ մարդիկ են կանգնած կառավարությունում, օրենսդիր մարմնում եւ վստահ եմ, որ ստացվելու է։ Չստացվելու մասին չեմ ուզում խոսել, որովհետև չեմ կարծում, որ չի ստացվելու դա մեզ մոտ։ Նաեւ արտախորհրդարանական ուժերն են պնդում, որ 1 տարվա ընթացքում էլ պատերազմից 1 տարի անց իշխանությունը դասեր չի քաղել իրավիճակից։ Ինչ կասեք։ Իշխանությունը միշտ նշել է, որ այո, սխալներ ունեցել է, ոչ մեկ անսխալական չէ, դա բազմաթիվ հարցազրույցներում թե վարչապետ Նիկոլ Փաշինյանն է նշել, թե քաղաքական ուժից այլ գործիչներ, քաղաքական պատգամավորներ, եւ այժմ էլ այո, մենք նշում ենք, որ կան, միգուցե նորից կլինեն ինչ-որ սխալներ, բայց մենք աշխատելու ենք ամեն ինչ անել, որպեսզի հնարավորինս զերծ մնանք այնպիսի սխալներից, որոնք երկրի համար կլինեն ճակատագրական։ Հակառակը մենք լուծելու ենք, ամեն ինչ անելու ենք, որ լուծվի բոլոր խնդիրները, ինչ մենք այսօր ունենք։ Իսկ 2020 թվականին ցեզ եղան ճակատագրական սխալներ։ Ես չեմ կարող հստակ ասել, եղան ճակատագրական սխալներ թե ոչ։ Մենք կոնկրետ մեզ համար, Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու համար պատերազմն էր այն, պատերազմը ստեղծեց այնպիսի իրավիճակ, որի շուրջ լուծումներ գտնելու, հասկանալու, վերլուծելու շատ հարցեր կան։ Ես չեմ կարծում, որ իշխանությունները այնպիսի սխալ են թույլ տվել, որի մասին այսօր կարող ենք ասել, դա ճակատագրական է։ Իսկ այդ պատերազմին հանգեցրեց նախկինում գործած սխալները, 30 տարվա նախկին, 30 տարիների ընթացքում կուտակված սխալները, բազում-բազում հանգամանքներ, որոնց մասին շատ է խոսվել, եւ ես չեմ համարում, որ դա ներկայիս գործող իշխանությունների կողմից կատարված ինչ-որ ճակատագրական սխալ կարելի է որակել կամ այդպիսի բան։ Սխալներ եղել են այո, բայց այս պահին որևէ ճակատագրական սխալ նշել չեմ կարող։ Բայց ձեր ուժի ղեկավարը գիտեր, չէ, ինչ պատասխանատվություն է վերցնում իր վրա, ստանձնելով երկրի ղեկավարի պաշտոնը եւ մշտապես տարիներ շարունակ քննադատելով այն, ինչ եղել է նախկին իշխանությունների օրոք, հատկապես ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ։ Այսինքն պարզ է, չէ, ինչ ծանրության, ինչ բերրի տակ են ամտնում, այսինքն արդյոք ձեր ուժը պատրաստ չէր այդ դժվարություններին, ծանրությանը, որ եւ այն խնդիրներին, որոնք առկա են եղել, ինչպես նշում եք, տարիներ շարունակ։ Այո, բոլորս էլ ապրելով Հայաստանի Հանրապետությունում շատ լավ գիտենք, ու բոլոր քաղաքացիները, ոչ միայն այն մարդիկ, ովքեր պատրաստվում են իշխանության գալ, բոլորը գիտեին Հայաստանի Հանրապետության արշավ ծառացած խնդիրների մասին, բայց նորից եմ նշում, տարատեսակ հարյուրավոր ու հազարավոր հանգամանքներ կային, որոնք հանգեցրին մեր իրականությանը, եւ նորից եւս մեկ անգամ ու անընդհատ եմ ես դա շեշտելու, որ մեր իշխանությունների համար այսօր առաջնայինը այո անվտանգության հարցերն են, եւ դրանք լուծվելու են, դրանց լուծվելու համար ջանք չի խնայվում։